Այո, ես չեմ ներկում իմ մազերը ու ես շատ բաներ չեմ անում ուրիշների նման։ Ես չեմ լցնում իմ եղունգները, որովհետև ես բնական գեղեցկության կողմնակից եմ։ Նաև ես կողմնակից եմ, որ կինը ապրի կոմֆորտի մեջ, ապրի հարմարավետ կյանքով, ապրի ֆինանսական բավարարված վիճակում։ Ուստի հենց դրա համար ես որոշեցի սկսել իմ օնլայն բիզնեսը 2016 թվականին։ Այն ժամանակ ոչ մեկ դրան չէր հավատում։ Հիմա ոչ մեկի չես զարմացնի օնլայն բիզնեսով։ Հիմա դա այնքան նորմալ է։ Նամանավանդ այն վատ հիվանդությունից հետո, երբ որ մարդիկ սկսեցին տունը մնալ ու տունը աշխատել, ոչ մեկի այլևս օնլայն աշխատանքով չես զարգացնի։ Բայց արի ու տես, որ շատերը դեռ չգիտեն, տանջվում են, երեխաներին թողում են տունը, դայակների մոտ։ Հաճախ ուղարկում են պարտեզ, նույնիսկ եթե երեխան հիվանդ է։ Գիտեք ինչու՞, որտեվ չեն կարող շեֆին ասել, այսօր էլ չեմ գալիս, որտեվ կասի, չես գալիս, փող չկա, գնա, ազիզ ջան, հաջող, твой поезд ушёл։ Դրա համար էլ օնլայն բիզնես իսկական փրկություն է բազմազավակ մայրերի համար, ինչպես որ ես եմ։ Այնպես որ եթե դուք դեռ այդպիսի հնարավորություն չունեք, միգուցե դուք կլսեք մեզ։